Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում նախորդ շաբաթվա համեմատ հավաքարարների թիվն ավելացել է 9-ով, 553-ի փոխարեն շաբաթական 6-օրյա ռեժիմով մայրաքաղաքի փողոցների և բակերի մաքրությունն ապահովել են 562 սանմաքրման աշխատակիցներ։ Մայրաքաղաքում աղբատար մեքենաները եղել են 78-ը, աղբանությունը թե ցերեկային թե գիշերային ռեժիմով իրականացվել են 39-ական տեխնիկայով։ Փողոցների մաքրությունը 7-օրյա գրաֆիկով իրականացրել են 4 փոշեկուլ մեքենաներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Երևանի ավտոբուս։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակաշրջանում Երևանի ավտոբուս Փակ բաժնետ իրական ընկերության կողմից սպասարկող 65 երթուղիներում փաստացի աշխատել են ընդհանուր թվով 3460 շարժակազմ նախատեսված 3845-ի փոխարեն։ Հայ գերմագնիշի նախատեսված 835, փաստացի 684, ժոնգթոնգ մագնիշի նախատեսված 1992, փաստացի 1932, ման մագնիշի նախատեսված 490, փաստացի 487, փոքր դասի միկրոավտոբուսներ 528, նախատեսված 528, փաստացի 357, ընդամենը տոկոսային հարաբերակցությամբ մինուս 10%, տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային 12 պատահար առանց լուրջ հետևանքների։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, մենք ինչ-որ բան արեցինք են հնամաշ Հյունդայների գծերի հետ կապված։ Պարոն քաղաքապետ, կներեք, նախատեսել ենք 1/3 վերափոխել այս նոր ներգրված շարժակազմով, մնացած որ երթուղինա, դա ենթադրում եմ 67-ը կլինի։ Դա որտեղից ուրա գնում Երևանից, բան 15 կվարտալ։ Շատ լավ, ամեն դեպքում այս մեկը հասկացանք, կփոխենք, բայց ես ասում եմ Միասնիկյանի վրա ամեն անգամ տեսնում եմ սև ծուխ թողող Հյունդային, ինձ թվում է պետք է նպատակադրվենք այդ խնդիր հարուցող ավտոբուսները առաջին հերթին փոխել։ Պարոն քաղաքապետ, դրանք կարող ենք անդրադառնալ այս մրցույթը, որ կանա։ Այո, այո, չէ, ես չեմ ասում հիմա, գիտեմ, որ պակասը ունենք ավտոբուսների, բայց ուզում եմ ես մտքում պահեք, էլի։